Սա խոցված քաղաքացիական ավտոբուսը դեպի բոլորը տեսնում եք, շատ հստակ այրված ամբողջովին։ Ես կցուցադրեմ նաև ուրեմն հարվածի բուն, հարվածի հետքերը կարող եք տեսնել վերևում, ուրեմն դրանք արկի բեկորներն են, տեսնում եք պատրվածքը երկաթի վրա։ Եվ սա Վարդենիսում է։ Այս ավտոբուսի համարները, սա ուրեմն հետքերը, բեկորների, բեկորային հարվածները։ Այս պահին այսքանը, կշարունակենք մյուս համայնքներում։